Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը մեկ ամիս առաջ նամակ է ուղարկել Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանին, սակայն դեռ արձագանք չկա։ Անդրադառնալով Արցախում հումանիտար աղետի առնչությամբ միջազգային կառույցների արձագանքին, Մանասյանն ասաց, այստեղ կարիք կա գործուն քայլեր ձեռնարկելու։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը պարբերաբար նախ մի քանի արտահերտ զեկույցներ է հրապարակել, որտեղ շատ մանրամասն են ներկայացված իրավիճակը Արցախում, և այդտեղ ոչ միայն ուղղակի ընդհանրական ձևակերպումներ են, այլ քանակական տվյալներ են, վիճակագրական տվյալներ են ներկայացված, որակական վերլուծություններ են արված, մասնավորապես եզրահանգումներ, թե որ հիմնարար իրավունքների հետ կապված է խնդիրներ առաջ գալիս։ Մենք նաև պարբերաբար երկու շաբաթը մեկ պարբերականությամբ մեր միջազգային գործընկերներին կոմյունիկեի տեսքով ուղարկում ենք իրավիճակի հետ կապված հիմնական զարգացումները, և նաև ես անձամբ թե հրապարակային, թե նաև ոչ հրապարակային շփումներ եմ ունենում անընդհատ միջազգային գործընկերների հետ, ցույց տալով իրավիճակը։